Donovan. Բարձրացեք սարգելի գործընկերներ, ողջունում եմ այսօրվա հավաքը եւ հարասարակցեի կազմակերպության ստեղծումը։ Այստեղ նստած են եւ իմ հավաք ընկերները, եւ գործընկերների ու մեր նախկինում անուն Արցախի Հանրապետության եւ Ինքնորոշման Իրավունքի Դասման խորհրդարանական հարթակներում դրական արդյունքներ են գրանցել, մասնավորապես ձեր նախարար պարոն Այվազյանը եւ ազգային ժողովի նախագահ պարոն Ուլյանը եւ հարգելի պարոն Բալեչյանը եւ Վահագն Մելիքյան։ Դե պարոն Ուսկայանի ինչ ասենք, պարոն Ուսկայանը մեր հավաք ընկերն է եւ պարոն Գուրգեն Մելիքյանը։ Ժողովուրդ ջան, ես ուշադիր լսեցի գնահատականները, բայց ինձ համար ուզում եմ հստակեցնել մի բան բոլորիս համար, մենք պետք է կարծեմ տերմինաբանության մեջ ավելի հստակ լինենք։ Մենք օգտագործում ենք Հայաստանի Հանրապետության իշխանություններ։ Հայաստանի Հանրապետության իշխանություն գոյություն չունի։ Կա կոլաբորացիոնիստական ռեժիմ։ Սա է փաստը։ Սա վիրավորանք չի, սա փաստ է։ Ինչպես Մարշալ Պետենի Վիշիի կառավարությունը գործակցում էր Ֆրանսիան զավթած ֆաշիստների հետ, այնպես էլ Նիկոլ Փաշինյանի խմբակը տարիներ շարունակ իրականացնում է համագործակցության քաղաքականություն ադրբեջանա-թուրքական ուժերի հետ, որովհետև երրորդ հանրապետության հիմքը դա նախ եւ առաջ արցախյան շարժումն է։ Եվ եթե Նիկոլ Փաշինյանի խմբակը գոնե 0.1%-անոց հույզներ շնչեր, պարոնակ նախարարներ Այվազյանը, փոխնախարար Ղալեչյանը կմնային աշխատեին, էլի։ Մարդիկ իրազ ելույթում էլ ասեցին, ինչի թողի դուրս եկան։ Այն ուրիշների նման կմնային իրաքի տակում անկյուններում, կաշխատեին, նորմալ պատավատը կքշեին, գլուխները հազար ներողություն տղեք ջան, ճալամի նման որոշների նման ես, կկոխեին, կասեին ամեն ինչ նորմալ է, կգնային տունել, կասեին, կնիկ ջար, տեսար ինչ լավ պրեմիա ենք ստացել, ամեն ինչ չափում ենք։ Մենք տեսնենք, որ այս իշխանությունից հույս չկա, սրանք սպասարկում են Թուրքիայի եւ Ադրբեջանի շահերը, ակնհայտ սա է։ Պարոն Ուսկայանի ասած դրի հետ համամիտ են, պարոն Ուսկայան, բայց մենք այս ամեն ինչին կարող ենք հասնել մի դեպքում, եթե կարգավիճակները արդված են ձեր, ստեղ պրեզիդիումում նստածները փոխվի, դուք ներկայացնեք Հայաստանի Հանրապետությունը կոլաբորացիոնիստական ռեժիմի ներկայացուցիչները լինեն այնտեղ, որտեղ պետք է լինեն։ Դժբախտաբար միջազգային հանրությունը, միջազգային գործընկերները, ես չէ որ ցես պետք է ասեմ, աշխատում են իշխանությունների հետ նախ եւ առաջ։ Եվ մեր թիմ մեկ խնդիրը պետք է լինի այս ազգակործան կոլաբորացիոնիս ռեժիմին հեռացնելը։ Ինչ վերաբերում է արցախյան հարցի հետ կապված, իհարկե անհրաժեշտ է, որ մենք միշտ խոսենք Արցախի խնդրի մասին, որովհետև այն կա, ինչքան էլ այսօրվա ռեժիմը փոցի մարդկանց ուղեղները լվանալ, որ արցախյան խնդիր չկա, արցախյան խնդիրը սպառված է, արցախյան խնդիրը սպառված չէ։ Չի կարող սպառված լինել արցախյան խնդիրը, ինչպես հայկական հարցը սպառված չի։ Իսկ ադրբեջանցի համար չկա առանձին արցախի հարց։ Կա հայկական հարցի արցախյան դրսևորում, այսօր հայկական հարցի տավուշյան դրսևորում, վաղ արցախյան հարցի միջազգյան դրսևորում, մյուսովներ արցախյան հարցի իրևանյան դրսևորում։ Հետևաբար մենք պետք է իրենց իրենց ցանով կոչենք։ Պարոն Քոչյանի հետ համամիտ եմ արևմտյան հարտակի հետ կապված։ Պարոն Ուսկայան, դուք ձեր խոսքի մստակ նշեցիք, որ մենք այս իրավիճակին հայտնվել ենք, որովհետև Նիկոլ Փաշինյանը դուրս եկավ, նույնիսկ վատ, բայց այնուամենայնիվ պայմանավորվածություն հանդիսացել նոյեմբերի 9-ի հայտարարությունից, եւ մի հարտակից թռավ մյուս հարտակը։ Եվ այո, արևմտյան հարտակում Շառլ Միշելի Մակրոնի կառավարությամբ Արցախը ճանաչվեց Ադրբեջանի մասին։ Բայց մեր խնդիրը պետք է լինի, որ մեր բոլոր միջազգային գործընկերներին եւ նախ եւ առաջ Հայաստանի հանրությանը ներկայացնել, որ սա այդ կոլաբորացիոնիստական խմբակի գնահատականն է, ոչ թե Հայաստանի, չգիտեմ, մտավորական, դիվանագիտական, քաղաքական, ինտելեկտուալ հանրության։ Եվ այդ իմաստով ես երկրորդում եմ, այո, Արցախի խնդիրը կա, Արցախի ժողովրդի իրավունքների մասին պետք է խոսել, որովհետև եթե մենք փակեցինք Արցախի էջը, Հայաստանի Հանրապետության էջը փակված է։ Կներեք, ես մի քիչ էմոցիոնալ կարող եմ խոսեցի, բայց մենք դասական իմաստով ոչ միայն չունենք Հայաստանի Հանրապետության իշխանություն, մենք դասական իմաստով Հայաստանի Հանրապետությունը չունենք։
Նոք որևից է մեկը, ձեզ որ ուսանող է, պարոն Ոսկանյան, ձեզ լսում է, հետո դարձա նոր երիտասարդ քաղաքական գործիչ, մենք մեր որևէ մեկի մտքով, կամ երբ որ դարձա ԱԺ փոխնախագահ, որևէ մեկի մտքով կանցնե, որ Հայաստանի իշխանությունից որևէ մեկը չի խոսի դրոշման իրավունքից, կամ կընդունի, որ Արցախը Ադրբեջանի կազմի, կամ երբ որ Արցախի վրա հարձակվեն, կասի ես չեմ խառնվում Այախատս կրայու, առնվազն իմ ընկերները Արայվազյանը եւ Ղալեչյանը գիտեն չէ ո՞նց ենք աշխատել իրանց առաջնորդությամբ մեր դեսպանների մեր արտաքին գործերի նախարարությունը գիշերին ցերեկ պարլամենտի հետ պարոն Ռուստամյանը թույլ չտասը մի բաբա գործը կերնա այդ պարլամենտ եւ անկախ ընդդիմությունից իշխանությունից մինչեւ 18-ը դեսպան չի եղել Արցախյան հարցում պետական կառավարման համակարգում որ լինի ընդդիմություն իշխանություն մենք Հայաստանի սահմանները հատել ենք, բոլորս ունեցել ենք մի նպատակ. Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացում եւ հայոց ցեղասպանության միջազգային դատապարտում։ Այս երկուսից էլ սրանք ուրացել են։ Հետևաբար մեր հայ ժողովրդը պետք է սրանց ուրանա ճանապարհի, որ նոր կարողանանք, բայց ճիշտ գործընկերների հետ։ Կներեք, ես ուսումնա ելույթի համար շնորհակալ եմ։ Պարոն Շարմազանը, պարոն Քոչյան, մենք այստեղ